Ernesto Marcone, Magaftoi Hyura. Luxury Amsagri Himnadira Nor Pashton es stacel. Nach shnorhavorum em. Du despanes. Shnorhakatsum. Կներկայացնես, որ երկրի, որ ղեկավարությունն է քեզ նշանակել, որ վարչապետը։ Ուրեմն Արևմտյան Հայաստանի կառավարությունն է ինձ նշանակել, Արևմտյան Հայաստանի վարչապետ Արամ Մկրտչյանը։ Ինչ մեքենա է վարում դեսպանը եւ ինչպիսի վարորդ է։ Փորձում է պարզել Մագա Մարտիրոսյանը։ Շատերը արդեն հասկացան BMW X5 է, շարժիչի կապարիչը մետաղական է, իսկական հենց BMW-ի Չարժիչի կապարիչը լինում է ալյումինից, որ թեթևանա քաշը մեքենայի։ Նորաձևության եւ դիզայնի մասնագետը իր մեքենան սթայլինգի է ենթարկել։ Այստեղ հատուկ LED լուսեր են դրված եւ կարբոնից հատուկ պատված այս դետալները։ 10%-ն է արված այս մեքենայի վրա, ինչը որ պլանավորել ենք կատարենք։ Մագավտո, դիտեք հայկական երկրորդ ալիքով։